Գյումրիում ազատ տնտեսական գոտի ստեղծելու եւ հարկային բեռի առումով Գյումրուն ազատ քաղաքի կարգավիճակ տալու մեր նախագծին եւ համոզվածություն էին հայտնում, որ ռուսական կապիտալը մեծ շահագրգռվածություն կցուցաբերի եւ Գյումրիում կարվեն ներդրումներ, կստեղծվեն նոր աշխատատեղեր, որը կնպաստի աղքատության կրճատմանը։ Ինչն է ուշագրավ այս պատմության մեջ, քաղաքացիական պայմանագիրը խառնվել է իրար, նրանց դուր չի եկել, որ Ռուսաստանից, մասնավորապես Единая Россия ֆրակցիայից Պետդումայի պատգամավոր Մատվեյչևը ողջունել էր եւ դրական էր գնահատել մեր ծրագիրը եւ հաջողություն ու հաղթանակ էր մաղթել Կարեն Սիմոնյանին այս ընտրություններին, եւ նրա ասածի հիմքում այն էր, որ այդ ծրագիրը եթե կյանքի կոչվի, ապա